Ջրի արտահոսքի հետքերով բազմաբնակարան սովետական շենք է, 10-րդ հարկում ենք, շենքը 16 հարկանի է։ Այստեղ պատվիրատուն կաթոցներ է նկատում, այստեղ ջերմատեսիլը սենց է, այսինքն կաթոցները ինտենսիվ չեն, ժամանակ առ ժամանակ է լինում, կարա 10-15 օր չլինի, հետո լինի, ոնց որ նկարագրել է, այս կողմն էլ է արտահայտված ու արտահայտված է նաև մուտքի կողմից։ Մուտքի կողմից պատկերը հետևյալն է, այսինքն հայլային հենց այդ հետևի մասն է, այս հասկանաք ինչ է, որտեղից է հնարավոր է շախտվի հանգույց լինի, հասկանանք։ 11-րդ հարկի ուսումնասիրությունները հետևյալին է բերում, այստեղ այս հատվածում ինչ-որ սենց տարօրինակ տեղ կա, մոտավորապես 50 սանտի բարձրության վրա, մուտքի կողմից։ Ներսից ուսումնասիրությունները լողախցիկ են բերում։ Սա մեր կաբինայի հետևը հոսքը օդի տեսքով։ Նե։